Երբ վերջանում է խոսքերը, սկսվում է երաժշտությունը։ Ահա հենց այսպես կարելի է բնորոշել այն մարդուն, ում համար այսօր մենք հավաքվել ենք մեծ սիրով տոնելու նրա ծննդյան 55-ամյակը։ Ասում եմ բարի երեկո, եթերում է Մարդկային գործոնը։ Նա կրթել և կրթում է սերունդներ։ Ու թեև ինքն առանձնապես չի սիրում, երբ նրան այդպես են կոչում, բայց մի օր նա ստացավ շոու բիզնեսի կնքահայր անունն ու որքան էլ փորձեց, այլևս չկարողացավ ազատվել այս կոչումից։ Գուցե այդ պարզապես ծանր պատասխանատվություն էր, այլ ոչ միայն կոչում։ Այսօր հուլիսի 31-ին բոլորում է նրա 55-ամյակը։ Սիրելի աշակերտների, արդեն նաև իր գործընկերների, վաղուց նաև իր սիրելի ընկերների հետ և մեզ հետ միասին այսօր Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ, արվեստի վաստակավոր գործիչ, կոմպոզիտոր և պարզապես բացառիկ մարդ Արթուր Գրիգորիչի ծնունդն ենք այսօր նշում մեր տաղավարում։ Եվ այդ բոլոր ծափահարությունները ու հազարապատիկ առավետ ձեզ են ուղղված։ Արթուր Գրիգորիչ, իմ կյանքի ամենահաճելի պահերից մեկն է ձեզ տալ այս ծաղիկները նվիրել։ Ես վստահ եմ, որ դուք կյանքում ունեք շատ ծաղիկներ, դրանք ձեր գործընկերներն են, ձեր աշակերտները, ուսանողները, եւ առիթից օգտվելով, քանի դեռ կա տեսախցիկը եւ դուք այստեղ եք, ես ձեզ կհամբուրեմ մեծ սիրով։ Ի սրտե շնորհավոր։ Արթուր Գրիգորիչ, ես գիտեմ, որ այդ հարցը բազմիցս է հնչել, բայց կնքահայր հասկացողությունը, որով որ կնքեցին ձեզ ժամանակին, իհարկե ուներ իր խորը խորհուրդը։ Արդյոք չի ծանրացնում ու չի հոգնեցնում արդեն իր այդ պատասխանատվությամբ եւ նաեւ տարիների Ընդհանրապես կնքահայր լինելը լավ բան է, երբ որ գիտես թե ում համար ես, լավ կնքահայր, բայց այդ կնիքը շոու բիզնես կոչված կնքահայր, այդ ես չեմ։ Հաստատ ես չեմ, որտեղ միշտ ասել եմ ու կասեմ նորից, որ եթե ես իմանայի, որ կա շոու բիզնես հասկացողություն, ուրեմն երևի կմտածեի, լինեմ, թե չլինեմ կնքահայրը։ Շատ կնքահայրեր եմ մարդկանց, բայց ոչ շոու բիզնեսը։ Դա իմ մասին չի։ Էս ես եմ։ Մենք դիտում ենք Արթուր Գրիգորյանի մանկության տարիների ֆոտոները, հետագայում պատանեկության, արդեն ամուսնական ընթացքի եւ հետաքրքիր է, որ ձեր որդին Նարեկը շատ նման է ձեզ։ Մանեն էլ է նման, դուստրը, բայց բնավորությամբ նրանցից ով է առավել նման։ Մանեն։ Մանեն։ Մանեն ավելի նման է, բայց սենց ասենք, օրը գիտի։ Արթուր Գրիգորիչ, այնուամենայնիվ ձեր երկու երեխաներն էլ ընտրեցին այլ ուղի, մասնագիտական այլ ուղի։ Դա ձեր եւ ձեր տիկնոջ հատուկ մտահղացումներ, հատուկ մտածված քայլեր, թե այդպես ստացվեց, որովհետեւ գիտեք։ Չէ, այդպես ստացվեց, որովհետեւ հենց այդ փոքր տարիքից գտնվում էին մի շրջապատում, որ գուցե եւ գնար դեպի այս կողմ, հա, դեպի երաժշտություն, բայց մի բան կա, եթե լավ չի, միջև վերջ լավ չի, պետք չի։ Չեմ սիրում դաշնամուրներ բնակարանում, որը ուղղակի մեբելի պես դրած է ու որին բան են դնում։ Փոշի։ Չէ, նկարներ, ծաղկամաններ են դնում ու երեխան պետք է անպայման գնա դաշնամուրի։ Եթե երեխան տաղանդավոր է, ուրեմն անպայման կգնա։ Բայց ես չի ուզենա, որ իմ երեխաներից որևէ մեկը կիսատ գործ աներ արվեստի մեջ։ Շնորհակալ եմ, սա շատ թեթև ակնարկ էր ձեր ընտանիքի մասին, իհարկե պետք է նաև անպայման հիշատակել ձեր տիկնոջը իր բացառիկ համբերությամբ, նվիրվածությամբ, ուրային, բայց այսօր անդրադարձը լինելու է ձեր ստեղծագործական ընտանիքին, ահա այստեղ նստած են մարդիկ, ում երգերը լսելով ես ինքս մեծացել եմ, եւ այ քեզ բան, հիմա ես ունեմ հնարավորություն նրանց հետ նույն հարթակին լինելու եւ տեսնելու, սովորելու արդեն մոտիկից, հա, ոչ թե հեռվից հեռու։ Արամո, Էմմա Պետրոսյան, ամենագեղեցիկ զույգերից ընտանեկան։ Էմմա, դուք թերևս առաջիններից եք եղել որպես ընկեր, գործընկեր, որ եղել եք Արթուր Գրիգորյանի կողքին։ Տարիների ընթացքին որքանով է փոխվել նրա մարդ-տեսակը։ Արթուր Գրիգորյանի մարդ-տեսակը միշտ նույնն է ամեն օր։ Եվ ընկերական միջավայրում եւ իհարկե ընկերական միջավայրի ազատությունը չես փոխի բեմի հետ, բայց բեմի ազատությունն էլ չես կարող փոխել ազատ միջավայրի հետ։ Ինչպիսին է, ինչպիսին է
այսինքն եւ ընկերը եւ խստապահանջը եւ խորը մարդը կարող է լսել քեզ երկար, կարող է եւ չլսել Եվ վերջում միևնույն է ասել իրենը։ Միշտ չէ որ կասեր իրենը, անպայման հաշվի կառներ, ինչի ասեցի, այն ինչ որ ասեցի։ Մի խոսքով ես շատ կարոտում եմ միշտ եւ այդ կյանքի հատվածը, որի անունն է Երգի թատրոն, մինչ դա էլ մենք ապրում էինք եւ այդ Երգի թատրոնը Արտուր Գրիգորյանը բնակարանն էր։ Այնտեղ չկար ժամանակ, այնտեղ չկար ամսաթիվ եւ չկար ոչ մի պարտադրանք։ Ընկերներ, որոնք պարտադիր այդ խաչմերուկը անցնելուց, հատելուց խաչմերուկը կթեքվեին ձախ եւ կգնային տպագրիչներ, ուր ապրում էր Արտուրը, որովհետեւ մթնոլորտը գուցե ժամանակը Հայաստանի, գուցե նրա ձգտումները ապագայի հետ կապված ինձ համար անգին են, իսկապես անգին են, որովհետեւ մենք բոլորս միահյուսեցինք մեր բջիջները, մենք շաղկապեցինք իրար, մենք ստեղծեցինք մի բան, որի անունն է երգ։ Դա ես շատ բարձր եմ գնահատում այդ երգը եւ չեմ ուզում ներկայիս երգի հետ անցկացնել ընդհանուր գծեր, որովհետեւ այն երգի մեջ կար մի ուրիշ բան, կար մի ուրիշ անկեղծություն, կար մի ուրիշ Ժամանակի եւ տարածության մեջ փչացող որակ։ Այսպես ասենք, շնորհակալություն, Էմման միշտ շատ հանգամանալից եւ խորատես է ներկայացնում։ Արամո, այդ երգի մթնոլորտից զատ այնտեղ կար նաեւ այլ հավես ընկերական մի միջավայր, մանավանդ երբ չկար տարբերակ հեռախոսը անջատել եւ թռնելու, որովհետեւ քաղաքային հեռախոսը չէր անջատվում եւ բոլորը գիտեն, եթե վերցրեցին, ուրեմն տանը մարդ կա, հոп գնացինք։ Այդ հոп գնացինքի ես ասեմ, որ իմ եւ Արտուրի համագործակցությունը դեռ 85-ին է եղել, երբ որ ես Օրբելյանի օրկեստրից մենք Սոչիում Գրիգորի Չիշմես հանդիպեցինք եւ կյանքը շարունակվեց, ես Մոսկվայում եմ ու տենց Աստված կամեցա, որ ես գամ ու եկա երկի 89-90-ին եկա երկի թատրոն։ Չգիտեմ, երևի մեր էներգիան էր կապում Արտուրի հետ, իմ էներգիան, Արտուրի էներգիան, մեր այդ ճիշտ մթնոլորտը ներքին լիքը բաներ կապում էին մեզ։ Եթե չներ ես կգնայի ուրիշ տեղ եւ ներեցեք Արամո, մենք հենց հիմա կադրով տեսնում ենք ձեզ, ով որ չի ճանաչում, ասեն որ Արամոն է, ուղղակի այստեղ շատ չաղ էր։ Այդտեղ շատ հեն Արամոն, հենա, ժպտում է։ Երիտասարդ տարիների։ Ես ասեմ, ուրեմն բացի այդ բարձր պրոֆեսիոնալիզմից, որ տիրում էր, կար մի հատ լավ ընկերական մթնոլորտ, Նազենի ջան, դա շատ կարևոր է, քանի որ եթե այդ հարաբերությունները չլինեն, ոչ մի երկիչներ, այ հիմա մեր սիրելի ընկերներն են, դա գալիս էր Արտուրից, որտեվ ինքը շատ նուրբ մի հատ բնավորության գիծ ունի, հիմա ինքը Գրիգորի Չիմա նստած է, հիմա շատ վատ է, ես գիտեմ։ Հիմա բոլոր լավ խոսքերը պետք է Էման ասեն։ ճիշտ ասեց, որ ինքը լսելու մեծ ունակություն ունի եւ ամեն անգամ չի, որ ինքը վերջին իրան է, ինքը լսում է, հասկանում է եւ ճիշտ խորհուրդ է տալ, ինքը բացառիկ բան ունի ամեն սիտուացիայից դուրս գալու եւ այդ բաները մեր մեջ ինքը այսինքն սերմանեց, որ տարբեր սիտուացիաներում, այսինքն թատրոնում կլինենք, թատրոնում չենք լինի, կառանձնանանք, տարբեր սիտուացիաներ լինելու են, որ դուք պետքա ճիշտ կոնկրետ կշռադատեք եւ ազնիվ ու մաքուր դուրս գաք։ Ես շնորհակալ եմ, որ այդ տարիները անցկացրել եմ Երգի թատրոնում, որտեղ դա մի հատ պատմություն է, դա մի հատ հուշեր են իմ կարելի ասել ամենալավ կյանքի օրերից մեկն է եղել Երգի թատրոնը։ Իդեպ Նազին, երբ որ խոսում ենք կնքահայր հասկացողության մասին, ես Արամոյի Էմայի որդու կնքահայրն եմ։ Որ ասում են մի բան գիտեն մարդիկ։ Հիանալի օրեր են ու ես առիթից օգտվել եմ Գրիգորի ջան, շնորհավորում եմ, ես մի ցանկություն ունեմ քեզ, որ երջանկությունը կա, սերը կա, ընտանիքը կա, թորնիկը կա, զաքերը, ընկերները, ես մենակ առողջություն եմ ցանկանում, ցավը տալեմ։ Դա ամենակարևորն է, որ առողջ որ եղար, արդեն
Դաշնամուրի մոտ նստած լիքը երկեր են ծնվելու։ Երբ մենք ասում ենք 55-ամյակ, Արտուր 55 Գրիգոր generation 35։ 55 35 ստեղծագործական։ 5506։ Սա իրականում ահռելի մի մեծ կյանք է, բայց ինձ թվում է յուրաքանչյուր տարի Արտուր Գրիգորիչը գտել է երիտասարդանալու ու նոր սերնդի զարկերակը հասկանալու կերպը եւ դրանցից է այդ փաստից է նաեւ իր երիտասարդ ընկերների այստեղ լինելու փաստը երկու Արսեններին եմ սիրով ներկայացնում Արսեն Գրիգորյան կոմպոզիտոր երգահան ռոմանտիկ երգերի հեղինակ Արսեն Սաֆարյան կրկին արդեն երգահան հրաշալի երգիչ նաեւ ոչ վատ պարող Այս կողմում նստած է բացառիկ մի մարդ Հասմիկ Կարապետյանը, որը ոչ միայն երգչի է, այլ բացառիկ մարդ, եւ իմ անհավանական սիրելի հրաշք գործընկեր Ավետ Բարսեղյանը, եւ մենք միշտ երկուսը սիրով կիսվում ենք ձեր մասին, սիրով քննարկում ենք եւ իհարկե սովորում ենք ով ինչքան կարող է։ Լավ, հիմա անդրադառնանք ձեզ Արսեններ, այն տարիներին 90-ականներին բավականին բարդ իրավիճակ էր, հա։ Եվ դրանից հետո եղավ Զարթոնք ու երգի թատրոնը իր ստեղծագործական կոլորիտով ասես լցնում էր այն բացը, որը կար։ Ձեր հիշողությունները այս Իհարկե կապակցությամբ։ դու ավետին շատ ավելի մեծ ջերմությամբ ներկայացրի։ Ոչ, Նազենի, հիմա այսպեսի մի բան ասեմ, Փոքրիկ էստրադային կսմիքներ։ Ես եկել եմ երգի թատրոն 96 վերջ 7 կարծում եմ ճիշտ եմ ասում, Ամադեուս երաժշտական կենտրոնից հետո այդ ժամանակ մինչ այդ արդեն երգի թատրոնը կայացել էր այնպես որ Արամոն Էման ասեցին, այդ էներգիաները շատ միացել են եւ մեզ համար, ինձ նմանների համար առասարակ դա մի մեծ երազանք էր այդ աստիճաններով բարձրանալը։ Մեզ համար էլ մեծ երազանք էր հասկանալ հետով է, բայց դու չես գալիս։ Քո մասին եմ լալիս։ Եվ ասեմ, որ շատ կայացած եւ բավականին պրոդուկտիվ արդեն աշխատած կրթօջախ էր, կարող եմ նաեւ այսպես ասել։ Առողջ գժեր էին, էլի։ Հա, Սիրելի արտահայտությունների։ եւ մեզ նման ջահելներից համար ամփորձ շատ մեծ բան էր, որ հանկարծ մի օր հնարավոր կլիներ մենք ոչ թե ներկայացում նայենք, այլ իրենց կողքին լինենք եւ իրենց հետ ինչ որ մի տող ֆազա, ինչ որ բան։ Եվ ասեմ, որ ես ինքս իմ մասին կարող եմ ասել, որ շատ պատահական ասած է, ի վերջո ուզում եի հասկանալ ես ինչ որ բան անելու եմ, երգելու եմ, թե չեմ երգելու։ Եվ այո, երգի մրցույթին մասնակցեցի։ Այո, երգի մրցույթ։ Այո, երգի մրցույթ։ Հա, եւ հենց այդտեղ էլ Քեզ ասացին այո։ մի փոքր հա արժանացա այդ ուշադրությանը եւ այնուհետեւ սկսեցի, չէի հասկանում ուր եմ մտնում եւ հենց այդտեղից էլ հասկացա, որ դժվար է լինելու։ Բայց Դժվար է լինելու, բայց հետաքրքիր է, այնպես որ խոսքիս իմաստը երբ թե եզրափակեմ նրանով, որ Կնքահայրի երաժշտությունն է, էլի հնչում։ այդտեղ Սաունդթրեքը։ այդտեղ խոսքս եզրափակեմ, որ մեզ նման նոր ջահել երգիչների համար, որոնք շատ բաներ չէին հասկանում, պիտի մեզ համար կրթօջախ դառնար երգի թատրոնը, որտեղ սովորելու էինք այն ամենին, ինչին, որ այսօր առհասարակ տիրապետում ենք կամ չենք։ Արսեն, այն ժամանակ Արամոն էլի այն ժամանակ էլ էր խանգարում, երբ որ խոսում էր կամ երգում էր բեմում, չէ՞։ Թե հիմա արդեն տարիքի հետ։ Ես արդեն չեմ աշխատել, այսինքն Չի ես երբ որ եկել եմ, արդեն չեմ աշխատել։ Մենք արդեն չկանք, իրանք եկանք, մենք գնացինք, հետո մենք եկանք, իրանք գնացին, հետո մենք գնացինք, եկանք, պատկերվեցինք, խառնվեցինք, հայհույ Մախաչկալա։ Ամեն դեպքում ներկայացումներից սկսած մեզ համար, յուրաքանչյուրիս համար կարծում իրենք այն վառ ճիշտ օրինակն են եղել, ինչին մենք ձգտել ենք։ Շատ շնորհակալ եմ։ Արտուր Գրիգորիչ, մինչև Արսենի խոսքը տալը, ես գիտեմ, որ դուք ունեք ձեզ համար սիրելի արտահայտությունների մի մեծ շարք։ Մեկը լսեցինք, առողջ գիր։ Այդ իմիջիալուց Արտուր Գրիգորիչի հեղինակային արտահայտություններից է։ Էլ որ արտահայտություններն են, որ տարիների ընթացքում անընդհատ օգտագործվում են։ Դեմոդեն, այդ կոնկրետ բան է։ Շլիգոդի։ Շկվալ ապլադիսմենտը։ Շկվալ ապլադիսմենտով, այդ երբ որ ոչ մի ծափ չի եղել էլի։ Ես պրարիվն եմ հիշում։ Պրարիվ։
Սիրելի հեռուստադիտողներ, պարզապես հիշեցման կարգով ասենք, որ այսօր շատ Ակտիովսկի։ տոնական ու շատ ուրախ երեկո է մարդկային գործոնում, որովհետև այսօր սիրով նշում ենք Արթուր Գրիգորյանի 55-ամյա տարեդարձը եւ կարճատև դադարից կվերադառնանք տաղավար։ Շատ կնքահայրեր եմ մարդկանց, բայց ոչ շոու բիզնեսը։ Դա իմ մասին չի։ Աստված մի արած եթե մի ֆրազա ասեի, նրանք բոլորը կենթոնանում էին ինձ, ոնց որ ես այլ մոլորակային եմ եւ ինչ որ մի բան եմ ասում, որ չեն հասկանում։ Չափազանց բարի է ամեն ինչ, բայց ես կխնդրեի մի քիչ խոսենք կոնֆլիկտների մասին։ Խոսենք։ Ավել։ Արտուր Գոչը ինձ միշտ սովորեցնում էր մնալ իսկական, այսինքն Իմ մոտ նես տպավորության, որ ես արդեն չկամ։ Ու ես նոր եկած կոնսերվատորիայից դրած ձենով երգում էի «Պիտի բարին, հաղթի բարին»։ Ես իր հետ սենց կոնկրետ եմ խոսում, ինքը կոնկրետ ինձ լսում է, եթե պետք գա, կժպտա, եթե պետք չի գալի, ինքը շատ կեղտոտ դեմ կանում, չէ։ Թորն է, էլի, իսկապես թորն է։ Հա, ասեցիր։ Արթուր Գրիգորիչը ընդամենը 55 տարեկան է։ Արթուր Գրիգորիչ, ընդամենը թե արդեն։ Արդեն։ Արդյոք 55 տարիները բավական են, որպեսզի մարդ քիչ թե շատ հասնի այն նպատակներին եւ այն երազանքներին, որոնք այս կամ այն կերպ Եթե ճիշտ ես դրել իր ապրում։ առջև։ Այսինքն, եթե ճիշտ ես ապրում, 55 տարին դա նորմալ տարիք է։ Եթե նստես մտածես, որ 55-ը քիչ է թե շատ է, դա սխալ կլինի արդեն։ Չգիտեմ ինչ է։ Երջանիկ եմ, լավ երջանիկ մարդ եմ, որտեղ ամեն ինչ ճիշտ գնաց։ Հետաքրքիր է, որ ժամանակին մյուս սերունդը պնդում էր, որ ավելի դանդաղ ու հանդարտ էր կյանքը ընթանում։ Այսօր շատ է արագ եւ լավ եւ վատ առումներով։ Դուք զգում եք այդ արագությունը եւ որքանով եք հասցնում ժամանակի հետ։ Ես հիմա մի փոքր սկսել եմ վայելել իմ կյանքը։ Թորս որ ծնվեց, ես հիմա վայելում։ Ոնց հասկացա, նա արդեն ունի հստակ երաժշտական ուղղություն։ Դժվար էր ինձ պատկերացնել Դավիթ Հաշեն, հա, գիտես բնակարանս որտեղ է, Դավիթ Հաշենի փողոցներով ես ուղղակի քայլեի։ Իսկ ես հիմա իր հետ քայլում եմ։ Մենք այսօր ունենք հրաշալի խորագիր կյանքի 55 ակորդները, այսպիսի խորագրով ենք մեր եթերն ապահովել եւ ահա տեսնում ենք Արտուր Գրիգորիչին իր տիկնոջ եւ նաեւ իր մասնագիտական գործունեության ընթացքում հրաշալի ֆոտոներով կյանքի ակորդներից են նաեւ ձեր սաները, հետագայում ձեր ընկերները, գործընկերները, մենք տեսնում ենք թե երիտասարդ թե մեծ սերնդից այստեղ մարդիկ Այո, Արսեն Գրիգորյանին այս պահին խոսքը սիրով տրամադրենք։ Արսեն, կարելի է ասել, որ բոլոր հնարավոր գույններն ու նոտաները եղել են երգի թատրոնում միշտ։ Եվ ձեր հետ շփումը, ձեր շփումը Արտուր Գրիգորիչի հետ եղել է առավելապես որպես ուսուցչի, որպես ավագ ընկերոջ, թե որպես կոմպոզիտորի, որից սովորել եք։ Ես 99-ին եկա երգի թատրոն եւ երբ որ ես եկա կոնսերվատորիայի 4-րդ կուրսից, ես շատ տարբեր երաժշտություն էի այն ժամանակ լսում, նվագում ու երգում։ Ավելի շատ ժողովրդական, չնայած շարունակվեց դա իմ մեջ, բայց թատրոնի այդ աուրան, թատրոնի ներսը շատ բան փոխեց իմ երաժշտական ճաշակի մեջ, իմ ականջի մեջ, որ հետո իմ համար բազա հանդիսացավ, եւ կարող եմ գլուխս բարձր ասել, որ շատ երաժշտություն սովորեցի Գրիգորիչից, նախ սովորեցի նվագել, նվագակցել, երգչին նվագակցել, որը մեծ արվեստ է։ Մեր այդ Ամերիկայի տարբեր ներկայացումների ժամանակ, որ իմ վրա դրված էր նաև այդ նվագակցելու բանը, ես շատ սովորեցի փորձերի ժամանակ Գրիգորիչից, սովորեցի մտքի ազատություն երաժշտության մեջ, ինչ անել, որ ճիշտ լինի։ Չգիտեմ, շատ բաներ սովորեցինք, ես շատ այսօր կարոտում եմ մեր գիշերային փորձերը, երբ որ մենք համարյա քնած ենք արդեն բեմի վրա եւ առավոտ 7-ին ենք գնում։ Քնած եք եղել, չեք հասկացել, դրա համար եք կարոտում։ Շատ կարոտում եմ այդ մեր ընկերությունը, որ այսօր փառք Աստծուն, որ շարունակվում է։ Շատ օրինակ մայրս եւ հայրս այդ տարիներին, որ երգի թատրոնում ենք, ասում էին, որ ամեն օր տեսնում են այդ փոփոխությունը իմ մեջ եւ ես վստահ կարող եմ ասել, որ
Արթուր Գրիգորյանը եւ ինձ համար եւ բոլորիս համար որպես հայր է նաեւ եղել, որից մենք դաստիարակվել ենք, շատ բաներ ենք սովորել։ Հրաշալի է Արտուր Գրիգորիչ, շատ հարթ ու շատ խաղաղ, չափազանց բարի է ամեն ինչ, բայց ես կխնդրեի մի քիչ խոսենք կոնֆլիկտների մասին։ Խոսենք։ Ավել։ Ես վստահ եմ, որ ցանկացած ուսուցչական process-ում միշտ լինում են խնդիրներ, հա, ուսումնական process-ում։ Եվ հետաքրքիր է առաջնային այդ կոնֆլիկտային սիտուացիաներից ինչը կարող էր ստեղծվել։ Ինչից կարող է պորտկար Արտուր Գրիգորյանը։ Ամփոփությունից լավ Պունկտուալ լինելու։ ոչ պունկտուալ Շատ լավ լինելուց է։ փնթիությունից հենց այդ բառը մարդկային հարաբերությունների մեջ փնթի լինելուց որ ավաղ այսօր շատ եմ տեսնում չէ այս երեխաների մոտ չկար այդ փնթի կոչվածը բայց երևի այդ ժամանակներն էլ էր չէ որ կարելի էր հաց ու պանրով կշտանալ բայց զբաղվել այն արվեստով, որով դու ուզում ես եւ չդավաճանել, որովհետեւ շուկայական հարաբերությունները չկային այդ ժամանակ, կար ուղակի մեծանալու խնդիր, թե ինչպես ես դու մեծանում։ Այստեղ նստած բոլոր մարդիկ այսօր 12-ը քիչ էր։ պարզ իրավունք ունեն ասելու, որ իրենք իրենց արվեստին հավատարիմ են մնացել։ Շնորհակալություն։ Երբ մենք առաջին քայլերն էինք անում, ես Սավետի հետ կրունկում առաջին քայլերն էի անում եւ սովորում էի նրանից ինչպես է պետք դրամատուրգիան սարքել համերգային։ Նա սովորել էր դա ձեզնից։ Եվ ես իմ մի քիչ գիտելիքները, նրա մի գիտելիքների հետ համախմբելով ստանում ենք այն, ինչը ստանում ենք։ Ավետ, այդ բացի դրամատուրգիական այդ կառույցից, բացի այն բովանդակային կարևոր հիմքերից, ինչ էիր ել վերցնում Արտուր Գրիգորիչից։ Որտեղ դու սունգի պես վերցնում ես միշտ։ Գրիչներ։ Ահա որ էր, փաստորեն գրիչների ֆետիշը սկսվել է այդ ժամանակվան։ Սիգարետները, կոնյակը, մենթոլ սիգարետները, ամերիկյան, նա պետք է անպայման Ես ուզում եմ ասել, դա իհարկե կատակ, չնայած իսկապես վերցրել եմ։ Հաստատ գրքերել է ցրել, ես գիտեմ։ Ես ուզում եմ նշել նորավանքը, անպայման, որ ասում ենք կնքահայր, շոու բիզնես, չգիտեմ, գուցե եւ այդպես է կնքահայրը շոու բիզնեսի կրոսնեացեց, բայց ես ուզում եմ անպայման հիշել նորավանքը։ Մի վայր, որը բացահայտվում է Արտուր Գրիգորյանի հետ, երբ գնում ես նորավանք։ Սկսած են քարից, որտեղ դու կարողանում ես բղավել եւ տալ էմոցիալ տիեզերք ու առօրյա կյանքում բացասական էներգետիկայից ազատվել ու սկսած այդ երթից ընթացքից ոնց ես գնում Գրիգորիչի հետ նորավանքը այլ կերպ է ընկալվում իր մենախոսությունը Աստծո հետ երբ որ դու որպես երրորդ աչք նայում ես այդ մենախոսությանը այդ կամերային Արտուր Գրիգորյանին շատ հետաքրքիր է եւ ես նաեւ խաղել եմ մենախոսությունը ես խաղել եմ մենախոսությունը նորավանքում Արտուր Դու էլ ես մոմը վառել եւ երբ քամին քչել է այդ մոմը Իհարկե Ես էլ երբեք չեմ շատ շնորհակալ եմ այդ հիշեցման համար երբ գիշերվա 1000-ին մենք բոլորս արդեն հանգած այդ մեքենայի մեջ եւ Արտուր Գրիգորիչը խրող դեմքով միևնույն է վարում էր եւ երբևիցե վարորդը նաեւ հսկիչ էր եւ երբեք չէր կարող նա քնել ղեկին եւ այդ ուշի ուշադրությամբ երիտասարդներին իհարկե բերել հոգեվոր մի աշխարհ որը այդքան մոտ է մեզ եւ այդքան անհասանելի հաճախ շնորհակալություն Ավետ այդ հիշեցման համար Հասիկոն Բարի, պայծառ, մի հրաշք մարդ, որը ես վստահ եմ ձեզ համար մնացել է իր հստակ տեղում։ Հասմիկ, Արտուր Գրիգորիչ, Հասմիկ եւ ձեր կյանքում նրա դերակատարումը։ Այո, նախ ուզում եմ շնորհավորել իմ Արտուր Գրիգորիչին 55 ակորդների կապակցությամբ։ Ես էլ նույնը կմաղթեմ, Արտուր Գրիգորիչ, դուք ունեք ամեն ինչ։ Դուք ունեք ձեր շատ սիրող եւ նվիրված մարդիկ այս կյանքում, հավատացեք դա այդպես է։ Ես միայն ուզում եմ, որ շատ առողջ լինեք, որպեսզի երկար վայելենք մենք ձեր ներկայությունը մեր բոլորի կյանքում։ Երբ որ ես մուտք գործեցի երգի պետական թատրոն, արդեն ես 2 տարի ինչ երգում էի, որովհետև սկսել էի արձագանք ստուդիայից, հետո արդեն երկրորդ փուլը սկսվեց երգարվեստի երգի պետական թատրոն։ Մեծ վախով եմ այնտեղ գնացել, որովհետև ինձ թվում էր, որ դա շատ բարդ մի աշխարհ է, այնտեղ մատուցվում է միմիայն մաքուր արվեստ, ինչքանով ես կընկալվեմ այնտեղ, ինչքանով ինձ կընդունեն եւ այլն եւ այլն։ Բայց շատ կարևոր մի բան կատարվեց ես Արտուր Գրիգորիչի հետ բացի այն որ նա մեր գեղարվեստական ղեկավարն էր ուսուցիչը
այդ տարիների ընթացքում, բացի այն, որ ես հասկացա ինչ է նշանակում իրական, հա, իսկական բեմը, արվեստի նվիրյալը եւ իսկական արվեստի մարդը, մեզ մոտ շատ հետաքրքիր ընկերություն սկսվեց արդեն հոգիների։ Ես դրա մասին չեմ կարող չխոսել, որովհետեւ ես Արտուր Գրիգորյչի մեջ տեսա մի շատ հարազատ մարդու, որի աչքերի առջև ընթանում էր իմ կյանքի ամենահետաքրքիր եւ այսպես բուրըն этаպը կյանքի, թե արվեստի, թե անձնականնա վկան է այդ ամենի եւ շատ բան սովորեցի այդ ընթացքում, նա կարող էր ոչինչ չասել, նա կարող էր միայն, նույնիսկ չէր էլ նայում ինձ, գիտեք, փորձերի ժամանակ, բայց անգիր գիտեր թե իմ հոգեվիճակը, թե ինչ եմ ես այդ պահին զգում, ինչ կցանկանայի ասել։ Ես լաց էի լինում ժողովների ժամանակ, երբ որ Արտուր Գրիգորյչը ինձ թեթև նկատողություն էր անում, ես լաց էի լինում, որովհետև ազդվում էի։ Հետո իսկ հիմիկ ամենը վերածվեց ուրիշ ինչ-որ մի հատ շատ բարձր ճիշտ հոգեվիճակի եւ ես ձեռք բերեցի լավ ընկեր։ Այսօր կարող եմ դա ասել։ Արտուր Գրիգորյչը լավ ընկերն է, հոգիս ընկերն է։ Հրաշալի է։ Արտուր Գրիգորյչ, ձեր թույլտվությամբ շատ կարճ փոքրիկ բլից հարցում, որը ինձ թվում է կբացահայտի նաև ձեր մարդկային տեսակը, որը շարումներով մեր հանդիսատեսի համար։ Սկզբունքային հիմնարար սկզբունքներից կյանքի։ Սկզբունքային լինելը։ Լավն էր։ Հարազատ ընկեր, ամենահարազատ ընկեր, եթե կարելի է։ Վերևն է։ Նախընտրելի ուտեստ։ Ուտեստ չունեմ։ Բա Հաց ու պանիր։ հաց պանիր։ Ոչ ունեք, տապակած կարտոֆիլ։ Մեկ էլ դա։ Ախ, շնորհակալություն եմ։ Մենք դեր մասին ամեն բան գիտենք։ Լավ, այդ հիմա չէ բարձր։ Հիմա չէ, հիմա հաց ու պանիրի վրա ենք։ Արտուր Գրիգորյչի վերջին 5-րդ բլից հարցը, որ երաժշտին եք նախընտրում, ձեզ համար, ձեր հոգուն, երբ ուզում եք լցվել, ինչ եք լսում։ Ստիվի տես բաներ ա փոխվել։ Ստիվի այն ժամանակ էի լսում։ Հիմա ավելի դասական։ Հիմա հա, երևի տենց ասեմ, եւ շատ ավելի տենց կոնկրետ, հա, կոնկրետ անունապետք կա։ Հետաքրքիր է ուղղակի։ Օրինակ Մոցարտ թե ենթադրենք Հաստատ Մոցարտ չի։ Բեթհովեն։ Ռախմանինը վոկալիստ։ Մի քիչ Բեթհովեն, մի քիչ Ռախմանինը, մի քիչ Բախ, բայց ավելի sense կոպիտ կլասիկ երաժշտություն, բարես լավ մաս։ Վերջում գնում ենք Վագները, էլի կոպիտ կլասիկ։ Եթե դասական Չէ, դե Նիկոլայ Նասկով։ Ես գիտեմ, որ ժամանակին Արտուր Գրիգորյչը շատ սիրուն է։ շատ բան ա փոխվել, որ դու չգիտես։ Իսկ հիմա լեպսի յա։ Շուշուտ գնա Ես անուշադիր եմ Չեմ փաստորեն ընդունում վերջերս։ շատ տաղանդավոր տղա է, այդ տղան լեպսը, բայց ես չեմ ընդունում այդ բակային ձայնը, որտեղ ինքը ինձ համար շինծու է։ Շնորհակալություն։ Հիմա վերադառնում ենք կրկին երգի թատրոն, այնտեղի ընտանեկան միջավայր։ Ես ինչքան որ առիթ է եղել դասերին նստելու, քիչ, բայց եղել է, ես սովորել եմ շատ տարբեր բաներ եւ ամեն անգամ տեսել եմ, որ ասում եմ մի մատով չեն դիմում մարդկանց ու երգում։ Միկրոֆոնը այդպես չեն բռնում այսպես, այլ հատուկ ձև կա, կերպ կա բռնելու, դրանք բնական է, արդեն գիտեի ընթացքում, բայց ամեն անգամ զարմանքով հասկանում որ A-ից մինչև F պետք է հատած սովորել։ Եթե վերցնենք, ամենաօգտակար խորհուրդը քեզ համար, որն է եղել, որը տրվել է Արտուր Գրիգորյչի կողմից։ Ես պատասխանեմ, չլինել շատ եմ սիրում այդ արտահայտությունը մի եղիր լուծվող սուրճի պես։ Ունեցիր պարադիգմա, ունեցիր խտանյութ մեջդ եւ մի լուծվիր սուրճի պես։ Կյանքում, բեմում, մարդկային հարաբերություններում, սիրո մեջ, Որը մեկը գտալով իրավունք չկարողանաս քեզ խառնել, մի եղիր լուծվող սուրճի պես։ Երևի։ Շատ լավ արտահայտություն է։ Երևի, չգիտեմ։ Ես կասեի բանաձև է, հասիկ։ Արտուր Գրիգորյչը ինձ միշտ սովորեցնում էր մնալ իսկական, այսինքն Իմ մոտ նես տպավորություն է, որ ես արդեն չկամ։ Երգի պետական թատրոնին են եթե անդրադառնում։ Բոլորիս մեջ տարալուծվելով հանդերձ այստեղ։ Այ ես հիմա պատկերացրեցի, որ չլինեմ, դու նորից այդ ծրագիրը կանես։ Արտուր Գրիգորյչը ինձ սովորեցրել է։ Արտուր Գրիգորյչ, երգի պետական թատրոնի տարիների մասին է խոսքը։ Ասեմ, ես հիմա կարող եմ արդեն ոչինչ չասել, ոչինչ չհիշել, այս ինչ որ հիմա կատարվեց, այսինքն մեր ժողովների ժամանակ, զրույցների ժամանակ, այս դեմքերով նստում էին իմ այս ընկերները, որոնց շատ եմ սիրում, եւ հանկարծ Աստված մի արած մի ֆրազա
ֆրազա ասեին, նրանք բոլորը կենտրոնանում էին ինձ վրա, ոնց որ ես այլ մոլորակային եմ եւ ինչ որ մի բան եմ ասում, որ չեն հասկանում։ Ոնց որ չէ։ Ես գիտեմ, որ ես այլ մոլորակային եմ, բայց Ես Լավ իմաստով։ ես հիմա հասկացա, Լավ իմաստով։ ուզում ասել, մենք նրան խանգարեցինք։ Այո։ Երևի ուզում եի ասել այն ֆրազան, որ ասում էր «Быть на сцене самим собой», չէ՞։ իհարկե, Այդպիսի ինքդ դու կար։ եղիր, ոչ մի շինծու բան պետք չի բեմում։ Եվ դու այլ ունես մոլորակային, փողոքի։ եթե Голый человек на մոլորակային голой сцене. Այո, մարդը մեր մի վախեցիր մեր կանալուց բեմի վրա։ Մենք խոսում ենք Հոգու մեր ցան մասին է խոսք, այո։ Գիտեք, բայց իմ դեպքում այդպես է ստացվեց, ասում եմ։ Ես հիշում եմ։ Որը Այսինքն դու մեր կանալը Ես ո՞ւր իմաստով։ մերկացա։ Սաֆարյան պատմիր Օ, խնդրում վաու։ Հանդիսատես չկար։ Ասեմ, նաև այն հարցի շարունակությունն է, թե երբ էր ջղայնանում կամ երբ էր նկատողություն երբ որ ես, ասենք, կամ մեկը քառակուսի աչքերով այդպես վերարով, այդպես դառնում ու ոչինչ չէր հասկանում։ Երբ որ խնդիր էր դրվում ներկայացման ժամանակ, խնդիր էր դու սա այսպես պետք է անես, տղա ջան, այսպես պիտի քայլես, այսպես պիտի գնաս, որովհետև սա այսպես է։ Եվ ես օրինակ շատ բան չէի հասկանում, որտեղ ֆիզկուլտուր ինստիտուտից էի եկել, ասենք, շատ կրթված չէի։ Եւ այդ ժամանակ մի անգամ Փոքրիկ դախությունը շատ տավարտակի։ Ես չեմ ասում։ Մի անգամ ձեռքերը տարածելու համար էր այդ խնդրեմը, որ բայց դու չես գալիս երկի, երբ որ սոլո հատվածն է, ես պետք է կանգնեի շրջանակի վրա, եւ այդ շրջանակը ինձ պետք է պատտեր, եւ ես պետք է ապրումներ ցույց տալ այդ ընթացքում, ինչու նա չի գալիս եւ այլն, բայց շատ անկեղծ։ Արցեն դե արի անկեղծ ցույց տու այդ։ 1, 2, 3 այսպեսի մի ինչ որ վերնաշապիկ էր հակս, այդպես մոտեցավ եւ հենց վրա Ջեքսոն դարձավ։ Ես էլ չեմ հիշում։ Իսկ աղջիկները մեր երկչույները նստած էին, այսպեսի մի ձայն եկավ։ Ու երբ որ հասկացամ, որ պիտի Այսինքն օթլետիկ մարմինը։ ես կանգնած մնացի, ես ու ես։ Գեղեցիկ մարմին ուներ Արսենը։ Իհարկե, Ես հիշեցի։ Մենք բացառիկ ներողություն եմ խնդրում, իհարկե այդ ժամանակ ես պատրաստ էի ցանկացածին տապալելու, բայց միայն ոչ Արթուր Գրիգորյան, քանի որ նա է իմ դիմաց կանգնած, եւ իհարկե այս տարիներ հետո պիտի դա հասկանայի, թե ինչն էր խնդիրը այդ կոմպլեքսների կծիկը ուղակի բացելու։ Սա է։ շատ ջեր մթնոլորտ է, մենք կշարունակենք մեր հաճելի զրույցը կարճատև դադարից հետո։ Ու ես նոր եկած կոնսերվատորիայից դրած ձենով երգում էի «Պիտի բարին, հաղթի բարին»։ Ես իր այդ sense կոնկրետ եմ խոսում, ինքը կոնկրետ ինձ լսում է, եթե պետք գա, կժպտա, եթե պետք չի գալի, ինքը շատ կեղտոտ դեմ քանում, չէ՞։ Թորն է, իսկապես թորն է։ Հա, ասեցիր։ Անձնագրային անունը Արտաշես, ազգանունը Գրիգորյան, բայց նրան բոլորը գիտեն Արթուր Գրիգորյան Գրիգորիչը։ Եվ ահա Արթուր Գրիգորիչի 55-ամյա տարեդարձը մեր ձևով, մեր ընտանեկան բարի ջեր միջավայրում, քանզի այստեղ միայն մարդկային գործոնն է կարևոր, փորձում ենք նշել, եւ ես հասկացա, որ կար եւս մի պատմություն։ Քանի որ իմ շատ էլի սիրելի ուսուցիչ Հովհաննես Բադալյանի սանն եմ եղել, ավելի մեր բաժնում դրվում էր դասական երգեցողության հիմքը, էլի որպես վոկալիստ։ Ես որ եկա, հենց այդ ժամանակ համընկավ այն ժամանակաշրջան, որ Կարմիր խաչի 60-ամյակին նվիրված, թե 50-ամյակներ են ժամանակ, չեմ հիշում։ Չեմ հիշում որ ամյակներ։ 55-ամյա։ Բանը ընդհանուր երգ ենք երգում եւ ես մի տող ունեի, որ պետք է երգել «Պիտի բարին հաղթի ու տառապած հողին» այդ իմ տողներ ու ես նոր եկած կոնսերվատորիայից դրած ձենով երգում էի «Պիտի բարին հաղթի բարին»։ Սենց դրանից անցավ 2 տարի, 2 տարվա ընթացքում Գրիգորիչը իմ մեջ կոտրեց այդ դասական այդ վիճակը, այսինքն լավ առումով կոտրեց, որովհետեւ դու չես կարող լինել այն ինչ որ դու կաս ինքդ, որովհետև ամեն ինչ մոտդ լինում է տենց, սաղ բարիին է լինում, էլի, ու բեմի վրա էլ արդեն սովորել ենք
տենց սկզբից աջ ձեռքը, հետո ձախ ձեռքը, հետո երկու ձեռքերը միասին, այսինքն այդ կոտրվեց եւ մենք բոլորս կամաց դարձանք արտիստներ։ Շնորհակալություն Արտուր Գրիգորիչ, որքան որ ուսումնասիրում ես պատմությունը, հասկանում ես, որ յուրաքանչյուր հաջողակ ու կայացած տղամարդու կողքին այնուամենայնիվ կա հզոր կին։ Դա կարող է լինել մայրը, կինը, դուստրը կամ ընկերուհին, քույրը, որևէ մեկը։ Ձեր կյանքի հիմնասյուն հանդիսացող կինը ով է եղել։ Դե պարզ է որ մայրը դա չի մեկնաբանվում, որովհետև բոլորին կապ չուներ երաժշտության հետ, բայց միշտ ուզում էր որ ես երաժիշտ լինեի։ Դա շատ գնահատելի է, երբ որ մայրդ կապ չունի, ընդհանրապես կապ չուներ, ոչ մայրը, ոչ հայրը երաժշտության հետ կապ չուներ։ Հետո, ինչպես դու ծրագրի սկզբում ասացիր, բախտ էր, հա, կարելի է բառ օգտագործել, որ այդպիսի կին ունեմ։ Այդքան բարդ չեմ, ինչքան ասում եմ։ Մի քիչ էլ խաղացնում են իմ բարդությունը։ Իմ բարդությունը ինչու՞մն է, որ ես ճիշտ այսինքն խոսացող եմ, միշտ բոլորն է գիտեն, որ չի կարելի հետևից խոսել։ Երեսին, վատա, եթերում էլ է պետք կարողանալ ճիշտը ասել։ Չի կարելի գալ եթերում մի մարդ դառնալ, իսկ հետո փողոցում ուրիշ մարդ դառնալ։ Ֆենոմենը քո ծրագրերի ինչու՞ն է, որտեղ ինչքան ես քեզ գիտեմ, դուրսը այդպեսին է այստեղ։ Եվ փառք Աստծո, որ այդպես է, սա կոմպլիմենտ չի։ Շնորհակալ եմ շատ, կոմպլիմենտ է։ Դե չտեսնված աղջիկ ունեմ, որը չտեսնված թոր տվեցին։ Էլ ինչ ասեմ, դրանից երջանիկ բան։ Ինչ անում թորնիկը, նվագում է հիմա։ Թորնիկը պետք չի որ նվագի։ Դեմքով։ Նա պետք է նա 10 ամսական է, նա ուղակի ծնվել է եւ դա ինձ հերիք է որ։ Ուղղակի ես որքան որ հետևում եմ, միշտ երաժշտական լուսանկարներ են։ Իմ նվագում է ինչ որ բաներ անում, բայց տենց կերևա, սենց ասենք։ Արտուր Գրիգորիչ, իսկ դեռ չի խոսում, չէ՞։ Ինչ որ բառեր ասում է արդեն։ Ձեդա կամ պապիկ։ Ձեդա կնքվել իմ անունը իր համար։ Մենք իր հետ ընկերներ ենք շատ լավ։ Այսինքն մենք շատ դանդաղ ենք խոսում իրար հետ։ Ոչ մի մուտի-պուտի բաներ չենք ասում, տենց բաներ չկա։ Ես իր հետ sense կոնկրետ եմ խոսում, ինքը կոնկրետ ինձ լսում է, եթե պետք գա, կժպտա։ Եթե պետք չի գալի, ինքը շատ կեղտոտ դեմք անում, չէ՞։ Թորն է, իսկապես թորն է։ Հա։ Ասացիր։ Ազնիվ հարաբերություններ։ Արտուր Գրիգորիչ, որքան ես տեղյակ եմ ու որքան նայում եմ, գիտեմ, ձեզ համար չկան հանգստյան օրեր։ Իսկ այսօր ի վերջո ձեր ծննդյան օրը կարող ենք համարել հանգստյան օր։ Թե սկզբունքայինորեն Ես չպիտի լինի ընդհանրապես չեմ հանգստյան օր։ սիրում ծննդյան օրեր, հա, ոչ թե ընդհանրապես չեմ սիրում, երբ որ տոնում են։ Շատ շնորհակալ եմ քեզ, որ որոշեցիր եւ այս ամբողջ կոլեկտիվին, Արմենիա հեռուստաընկերության, որ որոշեցիր։ Ես չէի գա, եթե ես չիմանայի ես ուր եմ գալիս, որտեղ ես տենց մարդ եմ, ես չեմ սիրում տենց ծնունդներ, անգամ ես հիշում եմ, որ ինչ որ մարդիկ ծնունդներ են անում համերգի տեսքով, դա շատ վատ է ինձ մոտ անդրադառնում, ես չեմ սիրում տենց բաներ։ Ծնունդը դա ինտիմ, շատ ընտանիքի, հա, իսկ եթե ընտանիքդ մեծ է, տենց դեպքեր եղել է, օրինակ ավետի ծնունդը, ես դա չհամարել եմ, ամարանոցում արել եմ, մեծ հաճույք եմ ստացել, որովհետև դա էլ է ընտանիք։ Արտուր Գրիգորիչ, ընկերները ձեզ ընտրում են, թե դուք եք նրանց ընտրում։ Ինչպես։ Ընկերներն են ձեզ ընտրում, թե դուք եք նրանց ընտրում։ Ես շատ քիչ ընկեր ունեմ։ Ընկեր հասկացողությունը ինձ համար ուրիշ է։ Շատ քիչ ընկեր ունեմ։ Եվ դա լավ է։ Նրանք իմ ոչ թե երեխաներն են, որովհետև արդեն մեծ են։ Աղջիկս է, տենց ասեմ ասմիկը։ Էման ոնց կարա ինձ ուղղակի ընկեր լինի, էմ ասա։ Քույրը։ Ես ուզում եմ այսօր շնորհակալություն հայտնել, որովհետև ես հանձինս այս ամենի ունեմ ընկեր, որին հաճախ չեմ հանդիպում, շատ ուշ ենք հանդիպում իրար, անվերջ Կարծես փոքրիկ մեղադրանք է գալիս այն կողմ։ որ հիմա կգանք, վաղը կգանք, այդ վաղը ես գիտեմ, որ այդ վաղը շատ երկար կտևի ու անպայման ես կգամ
ու կմնա ու կլինի դա, որտեղ որևէ մի վաղը չի կարող բաժանել մեզ, մեր ընկերությունը եւ մեր այն տունը, որ սկսվեց տպագրիչներից եւ ավարտվել է այսօր տարածության մեջ։ Շնորհակալություն Էմմա, հրաշալի ամփոփում էր եւ միակ բանը, որ կարող ենք ասել, ոչ վաղը, այլ այսօր չէ, հենց հիմա, հենց այս պահին սիրով ու սրտանց կրկին շնորհավորում ենք Արթուր Գրիգորիչ, մեր շատ սիրելի ավագ ընկեր, ուսուցիչ, նաեւ կոմպոզիտոր, որի երգերը տանում են ու տանում են։ Շնորհակալ եմ ձեր ներկայության, ձեր այսօր գալու համար շատ անչափ շնորհակալ ենք։ Եվ քանի որ մենք 55 ակորդները ունենք, եկեք 6-րդն ավելացնենք եւ տարեդարձ է այսօր տարբերակով ուղակի այդպիսի բարի լավատեսական փակումն անենք այսօրվա մեր ծննդյան եթերային տոնակատարության։ Տարեդարձ է այսօր, տարեդարձ է այսօր, տարեդարձ է Սեզոնի վերջին թողարկումն է սեպտեմբերի 1-ից եղեք ուշադիր, իսկ մենք կլինենք հետևողական։ Մարդկային գործոնն առավել կարևոր է, քան մենք կարծում ենք։ Եղեք ուշադիր միմյանց նկատմամբ։